Պարոն Քոչինյան, Ուրսուլա ֆոն դեր Լայնի տարածաշրջանային այցը նախ Բաքվում էր, հստակ հայտարարություններ արվեցին նաև խաղաղության մասով, տարածաշրջանում մեծ ներդրումների մասով, այսօր արդեն Երևանում է եւ այստեղ էլ շատ հետաքրքիր հայտարարություններ են հնչում, մասնավորապես այն իմաստով, որ եթե Ռուսաստանի Դաշնությունը փակի իր դարպասները, այսպես ասած, Հայաստանի ապրանքների համար, ապա Եվրոպական միությունը պատրաստ է այդ դարպասները բացել Հայաստանի արտադրողների եւ Հայաստանի շուկայի համար, նաեւ էներգետիկ անվտանգության մասին խոսք գնաց, վիզաների ազատականացման, ընդհանուր առմամբ ֆոն դեր Լայնի տարածաշրջանային այցի գլխավոր մեսիջները եւ կարեւորությունը, պարոն Քոչինյան։ Միակ բառը, որ չհամաձայնվի ձեր ասացի, դա եթե բառն էր, որովհետեւ մենք արդեն այդ եթեի մեջ չենք։ Ռուսաստանը ըստ էության փակել է դարպասները, Եվրոպական միությունը ըստ էության բացել է դարպասները։ Էլ եթե մի օր ապագա դրանք այլևս կիրառելի տերմիններ չեն, որովհետև ընտրությունները անցան, Ռուսաստանը շարունակեց էսկալացիան, շարունակեց սանկցիաներ կիրառել Հայաստանի դեմ, եւ սանկցիաները ըստ էության սկսեցին ընդարձակվել ու մեծանալ, եւ սրա ֆոնին ուրեմն մենք տեսանք աննախադեպ հայտարարություններ Եվրոպական միությունից։ Գիտեք, ես ակնկալում եի, որ ուրեմն Ուրսուլա ֆոն դեր Լայնը Երևանում խոսելու է ավտոնոմ առևտրային միջոցների մասին, բայց ես ակնկալում եի, որ ինքը խոսելու է կոնկրետ հանուն ապրանքներով, կոնկրետ ցուցակներով, ապրանքներով ազատականացման մասին, մինչդեռ ինքը եկավ եւ ասաց, որ ըստ էության Հայաստանում արտադրվող ապրանքների 80%-ից ավելին ուրեմն ազատ մուտք են ստանալու դեպի եվրոպական շուկա։ Ինքը եկավ եւ խոսեց, որ Հայաստանում թարմ գյուղամթերքի 99%-ը անուն ապրանքների թարմ գյուղամթերքի 99%-ից ավել ստանալու են ազատ մուտք դեպի եվրոպական շուկա, ալկոհոլային խմիչքների 80%-ից ավելին ստանալու են մուտք դեպի եվրոպական շուկա։ Սա աննախադեպ բան է։ Սա իսկապես աննախադեպ բան է, որտեղ երբ որ նախկինում որևէ պետություն ստանում էր այս ավտոնոմ առևտրային միջոցները, ինքը ստանում էր կոնկրետ անունով ցուցակ, այսինքն 20 ապրանք, 30 ապրանք, լավ 50 ապրանք, որոնց համար եվրոպական շուկան տրամադրում էր այդ ավտոնոմ միջոցները։ Մեր պարագայում ըստ էության խոսքը ոչ թե ցուցակ ապրանքների մասին է, խոսքը Հայաստանում արտադրվող համարյա ամեն ինչի մասին է, որովհետև երբ որ քեզ ասում են 80% արտադրվող ապրանքների անուն ապրանքների համար բացվում է շուկան, դա նշանակում է դա ցուցակ չի այլևս, դա քո համար է բացվում շուկան։ Ընդ որում դա տեղի ունենում մի պայմաններում, երբ որ Հայաստանը Եվրասիական տնտեսական միության անդամ երկիր է, սա նույնիսկ արդեն անեկդոտ է դառնում, հասկանում եք, որտեղ են մնացած բոլոր պետությունները, որոնք որ մինչև սա ստացել են այդ ուրեմն աջակցությունը, դրանցից ոչ մեկ չի եղել այլ մաքսային միության անդամ։ Դրանք բոլորը եղել են ԵՄ տեխնացուներ, դրանք բոլորը եղել են ԵՄ-ի ուրեմն ուղղությամբ շատ ակտիվ շարժվող պետություններ, իսկ Հայաստանը նույնիսկ եմ կգնում ՀԱՊԿ անդամ է, ԵԱՏՄ անդամ է, ԱՊՀ անդամ է եւ այլն եւ այլն եւ այլն։ Ինչու՞ է պայմանավորված Եվրամիության այս աջակցությունը եւ մոտեցումը Հայաստանին։ Մի քանի էլեմենտ կա։ Առաջինը գիտեք, ստեղծվել է որոշակի քաղաքական մոմենտում, երբ որ եւ Եվրոպական միությանը եւ Ռուսաստանին անհրաժեշտ է հաղթանակ։ Եվ Հայաստանը թե իր բնակչության փոքրությամբ, տարածքի փոքրությամբ շատ հարմար հաղթանակի պատառ է, ասենք ասենք, որտեվ Եվրոպական միությունից այնց ահռելի ջանքեր չի պահանջելու, ասենք ասենք, մեր խնդիրները մեզ օգնել լուծելը, բայց դրա քաղաքական բենեֆիցիաները շատ մեծ կարող լինեն։ Եվրոպական միությունը կարա ցույց տա, որ ինքը եւս մեկ ուրեմն հատվածում կարողացավ հաղթել, եւս մեկ պետություն ընտրեց իրեն եւ այլն եւ այլն։ Դա մեկ։ Երկրորդը Հայաստանը չափազանց կարևոր դիրք է սկսում զբաղեցնել կոմունիկացիաների ապաշրջափակման թեմատիկայի մեջ։ Եվ եթե նկատեցիք, դա էլ էր կարևորագույն բաղադրիչներից մեկը Ուրսուլա ֆոն դեր Լայնի կողմից արած հայտարարությունների։ Խոսքը իհարկե վերաբերում է այն բaragային, երբ որ բացվում են հայ-ադրբեջանական ու հայ-թուրքական սահմանները եւ բեռները, մարտիկ, ծառայությունները կարողանում են ամենակարճ հնարավոր ճանապարհով Եվրոպական միությունից գալ, անցնել Թուրքիայով, Հայաստանով, Ադրբեջանով ուղևորվել դեպի Կենտրոնական Ասիա եւ գուցե նաեւ ավելի անդին դեպի Չինաստան։ Սա այդ միջին միջանցք հասկացության կամ ցամաքային ճանապարհ հասկացության ամենակարճ հնարավոր ճանապարհն է։ Երրորդ ուրեմն բաղադրիչը դա հարավային Կովկասում Եվրոպական միությունը չունի այս պայծրությամբ այլ ուրեմն հավաստի գործընկեր, հենարան, եթե կուզեք, որտեղ Ադրբեջանը բացարձակապես ուրիշ ուղղությամբ գնացած պետություն է, Վրաստանին Եվրոպական միությունում դավաճան են համարում ըստ էության եւ կա միայն հարավային Կովկասում Հայաստանը որպես հենարան Եվրոպական միության ներկայության եւ աջակցության։ Ես կարծում եմ, այստեղ նաեւ բավականին կարեւոր է Հայաստան-ԱՄՆ հարաբերությունների դինամիկան, որովհետեւ ամեն դեպքում արևմտյան աշխարհի առաջատարը եւ առաջին ջութակը շարունակում են մնալ Միացյալ Նահանգները եւ երբ որ Հայաստանը ունի այսպիսի եթե մեղմ ասենք դինամիկ զարգացող հարաբերություններ Միացյալ Նահանգների հետ, դա անկասելիորեն իր ազդեցությունն ունենում նաեւ Հայաստան եւ արևմուտքի մնացած պետություններ հարաբերությունների վրա։
Պարոն Քոչինյան, վերադառնալով Դաշնակից բարեկամին իհարկե ճակերտավոր ասված նախընտրական շրջանում, ապա նաև հետընտրական շրջանում այս սանկցիաները, որ տեսնում ենք եւ որոնք շարունակվում են, նախ ինչի մասին են խոսում եւ ինչ հաշվարկով էր դա իրականացում Ռուսաստանի Դաշնությունը, որովհետեւ ստացվում է տնտեսական միությունը քաղաքական լծակ է, էլ ինչ քայլերի սպասել։ Ըստ էության սա ինչ որ իմաստով նաև էֆեկտ ունեցավ, թե հակառակ էֆեկտ ունեցավ եւ որն է լինելու հաջորդ լծակը մենք հասկանում ենք, որ սա նաև շարունակական կարող է լինել։ Շատ լավ, տեսեք, եթե մինչև ընտրությունները տրամաբանությունը մենք կարային կապեինք ընտրությունների ընթացքում մարդկանց ուրեմն քվեարկության վրա ներազդելու Ռուսաստանի փորձերի եւ ցանկության հետ, ապա ընտրություններից հետո հիմա արդեն բոլորովին այլ դինամիկա եւ այլ process-ի հետ մենք գործ ունենք։ Մենք ըստ էության Ռուսաստանը մտել է մեզ հետ նույն հարաբերությունների են ուղու մեջ կամ պատեռնի մեջ, որը ինքը ունեցել է Բալթյան երկրների հետ, Արևելյան Եվրոպայի երկրների հետ, Մոլդովայի հետ, Վրաստանի հետ, Ուկրաինայի հետ, այսինքն այդ թշնամացման, այդ ատելության քարոզի տարերը, որոնք որ մենք հիմա տեսնում ենք Ռուսաստանում հայ ժողովրդի ու Հայաստանի դեմ, եւ նույնիսկ գիտեք, ուղղակի արդեն ծիծաղելու հայտարարությունները, չգիտեմ, Նիկոլ Փաշինյանի պապը նացիստ է եղել իբր թե այս իշխող կուսակցության անդամները ֆաշիստական ինչ-որ հակումներ ունեն, այսինքն այն նույն բաները, որոնք որ իրենք արել են Ուկրաինայի հանդեպ, նույն բաները, որոնք իրենք արել են Մոլդովայի հանդեպ, դες տպավորություն է, որ ով որ չի ուզում անել այն ինչ որ ուզում է Ռուսաստանը, նացիստ է կամ ֆաշիստ է։ Բայց երբ որ լոգիկա կա իրանց մոտ կարծես։ Երբ որ Գալուզինը սպառնում է, եւ ոչ միայն Գալուզինը, վերջին շրջանում կհիշեք շատ են մեզ ասել, որ Ուկրաինան էլ նույն կերպ սկսեց, երբ որ սերտանում էր կամ մերձենում էր մի արևմուտքի հետ, Եվրամիության հետ, Ուկրաինայի օրինակին նայեք, նախ տեղին է այդ զուգահեռը ուկրաինական օրինակի հետ։ Չէ, իհարկե տեղին չի, բայց այստեղ խնդիրը չի թե տեղն է, թե տեղին չի։ Խնդիրն է, որ Ռուսաստանի օպտիկայով, Ռուսաստանի տեսակետով իրանք արդեն տենց են տեսնում։ Եվ իմ ասելիքը այն է, որ ես չեմ կարծում, թե հնարավոր է այլևս այդ ռիսկը կառավարել։ Օրինակ ես տեսնում եմ, որ Հայաստանի իշխանությունները փորձում են անընդհատ չպատասխանել, չարձագանքել, պրոակտիվ կերպով չպատրաստվել հաջորդ ոնց որ ալիքներին այդ սանկցիաների եւ այդ խնդիրների չգրգռելու համար Ռուսաստանում հավելյալ նյարդ, բայց ես կարծում եմ, որ դա այլևս անհույս գործ է։ Այլևս անհույս է Ռուսաստանին փորձել պահել այսպես պրագմատիզմի դաշտում, այլևս անհույս է փորձել Ռուսաստանի այդ հարաբերությունների կարգավորումը կամ այդ հարաբերությունները փրկել փորձելը։ Դա այլևս անհույս բան է, հասկանում եք, նպատակ է, որտեղ Ռուսաստանը իր համար արդեն որոշումը կայացրել է, ինքը զառը նետել է, ինքը որոշել է, որ մենք իր համար թշնամի ենք։ Եվ այս էսկալացիան շարունակվելու է, ինքը այլևս չի կանգնելու։ Որն է լինելու հաջորդ ալիքը։ Դա հաջորդ ալիքը ամենայն հավանականությամբ ցրտերի ընկնելուն պես լինելու է էներգետիկայի զենքացումը կամ զենք որպես օգտագործելը մեր դեմ եւ գազի հետ կապված խնդիրների առաջացնելը, գին բարձրացնելը, ընդհատումներով, ասեն ավերիա եղել Ռուսաստանում չեն կարողանում գազ մատակարարել, ոնց որ օրինակ հիմա ասում են թե իրանք ոչ են ասում մենք սանկցիա ենք կիրառում Հայաստանի դեմ, իրանք ասում են բանա ֆիտոսանիտարական խնդիրներ են առաջացել։ Միջատներ են։ Ինչի են այդպես անում, որտեղ ըստ էության այն ինչ որ հիմա Ռուսաստանը անում է Հայաստանի հանդեպ դա անօրինական է։ Ի տարբերություն Մոլդովայի, Ուկրաինայի, Վրաստանի, Հայաստանը ԵԱՏՄ անդամ է, ԵԱՏՄ-ն ազատ առևտրի գոտի է։ Դա միևնույն միակսային միությունն է, հասկանում եք, եւ այդ առումով Ռուսաստանի գործողությունները բացարձակապես անօրինական են։ Իրենց մոտ իշխանության մի ճյուղը խոսում է նրա մասին, որ սա քաղաքական հետևանքն է Հայաստանի արած գործողությունների, մյուս ճյուղը խոսում է նրա մասին, որ ինչ է խոսում, սա քաղաքական ակցիա չի, սա ընդհանրապես ֆիտոսանիտարական սահմանափակումներ են։ Եվ տեղին է այս պայմաններում, ինչպես դուք ասացիք, օրինակ վարչապետը հայտարարում է, որ կմասնակցի ԵԱՏՄ նիստին, կկարգավորի բոլոր հարցերը, ինքը ունի լծակներ։ Դա ընդհանրապես համարում եք, որ այս հարցերը հնարավոր է կարգավորել եւ ինչի մասին էր նաեւ վարչապետի հայտնի հարցադրումը, որ պետք է նաեւ հասկանալ արդյոք ԵԱՏՄ-ն գոյություն ունի թե չունի, որովհետեւ հապկի մասով ինչ որ անորոշություն ստեղծվեց, հիմա Ռուսաստանի Դաշնությունում չեն հասկանում ինչ ասել է, սառեցված է եւ այնտեղից բարբերաբար հորդորում են կողմնորոշվել մնում ենք հապկում թե չենք մնում նախ դրան էլ անդրադառնանք պարոն Քոչինյան երբ սպառնում են որ հապկից կհանենք արդյոք կգնան այդ քայլին լավ հասկանալով թե դրա հետևանքները Հայաստանի համար որքան դրական կարող են լինել եւ հաջորդը արդեն ԵԱՏՄ-ի մասով այս հարցումները ինչի մասին են նախ հապկի վերաբերյալ ես կարծում որ հենց դա տրամաբանական զարգացումն է լինում եւ մոտ ապագայում մենք կտեսնենք որ հապկը կհեռացնի Հայաստանը իր շարքերից եւ ըստ էության դրա նախադեպը կա հապկը հեռացրել է Ուզբեկստանին նախկինում իր շարքերից Ինչ հրաբերում է ԵԱՏՄ-ին, ապա նորից պետք է ձեր հետ ֆիքսենք, որ Ռուսաստանը
ԵԱՏՄ-ն եւ Հայաստան-Ռուսաստան առևտրաշրջանառությունը հիմա օգտագործում է որպես զենք Հայաստանի դեմ։ Ինչի՞ է զենք օգտագործում որովհետեւ ունի նպատակներ, որոնք չի կարողացել իրագործել ընտրությունների արդյունքում։ Դա եղել է կամ իշխանափոխությունը Հայաստանում, կամ այնքան թույլ իշխանության ձևավորումը, որը այլևս ինքնուրույն որոշումներ կայացնելու ունակություն չունենար։ Հիմա ոչ նա է ստացվել, ոչ երկրորդն է ստացվել, եւ Ռուսաստանը շարունակում է իր հարվածները։ Ես շատ լավ հասկանում եմ Հայաստանի վարչապետի նպատակը փորձել մաքսիմալ հնարավորինս կառավարելի պահել այս կոնֆլիկտի էսկալացիան, թույլ չտալ, որպեսզի հայ-ռուսական հարաբերությունները ել ավելի դեգրադացվեն։ Բայց նորից եմ ուզում կրկնել, ըստ իս դա անհույս գաղափար է, դա անհույս նպատակ է, որովհետև դրա բալանիները մեր ձեռքին չեն, մենք չենք դա էսկալացնում, որպեսզի թույլ չտանք դրա էսկալացիան։ Դրա հետևողական էսկալացիայով զբաղվում է ռուսական կողմը։ Եվ ինչքան է մենք չենք պատասխանում, մենք տեսնում ենք, որ իրենք նորից են էսկալացնում։ Հասկանում եք, Հայաստանը ոչինչ չէր արել այլևս, երբ որ ձգնամթերք օրինակ Ռուսաստանն արգելեց։ Դա ընտրությունից հետո էր։ Հայաստանից որևէ գործողություն, որևէ հայտարարություն, որևէ բան տեղի չէր ունեցել։ Ավելին Հայաստանը զանգում է Ռուսաստանին այդ բանի Ռուսաստանի օրվա կապակցությամբ շնորհավորում է, հայտարարում է, որ մասնակցելու է ԵԱՏՄ նիստին։ Բայց մենք տեսնում ենք, որ այդ հարվածները շարունակվում ու դրանք շարունակվելու են։ Միգուցե ընդդիմությունը, որ նախընտրական շրջանում հայտարարում էր, որ եթե ընտրվի իշխող ուժը, տնտեսական պատերազմ է սկսվելու Ռուսաստանում։ Ձեր ասածը կոնյունկտուրային հարցեր են։ Իմ ասածը նրա մասին է, որ այս պատճառով դա էական չի, ինչ պատճառով եւ ինչ առիթով ավելի ճիշտ, որտեղ պատճառը հայտնի է։ Առիթները միշտ կգտնվեն, բայց իմ ասածն է, որ Ռուսաստանը շարունակելու է այս էսկալացիան եւ մենք պետք է դրան պատրաստվենք։ Պարոն Քոչինյան, բայց նաև հասկանանք ինչքան էլ որ Ռուսաստանից ասում են, որ խնդիրը այն է, որ դուք գնում եք դեպի Եվրամիություն, մենք հասկանում ենք, որ դա շատ ժամանակատար process է, Հայաստանը հիմա Եվրամիության անդամ լինելու որևէ հավակնություն չի կարող ունենալ։ Այս փուլում Ռուսաստանի Դաշնությունը ինչից է վախենում կամ ինչից է մեզ փորձում։ Դաշնությունը փորձում անել ամեն ինչ, որպեսզի Հայաստանը չունենա հնարավորություն ընտրելու հնարավորություն չպետք է ունենա Հայաստանը, դա իրանց համար սկզբունքային հարց է։ Դրա համար անհրաժեշտ է, որպեսզի կոնֆլիկտները չհանգուցալուծվեն, դրա համար անհրաժեշտ է, որպեսզի սահմանները չբացվեն, դրա համար անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանը այլ առևտրատնտեսական պարտներներ բացի Ռուսաստանից չունենա, որպեսզի չունենա այդ ընտրության հնարավորությունը, որովհետև Ռուսաստանում շատ լավ հասկանում են, որ ցանկացած բանական հոգեպես առողջ մարդ, երբ որ ունենա ընտրության հնարավորություն Ռուսաստանի եւ Եվրոպական միության միջեւ, ընտրելու է Եվրոպական միությունը։ Պարոն Քոչինյան, եթե մարդը հոգեկան հիվանդ չի կամ այլասերումներ չունի, ինքը չի կարող ընտրի Ռուսաստանը եւ Եվրոպական միության միջեւ Ռուսաստանը։ Դա հոգեկան խանգարմունքի ցուցիչ կլինի, եթե այդ նման ընտրության պարագայում ընտրես Ռուսաստանը, որտեղ Ռուսաստանը այսօր աշխարհում ոչ գիտության, ոչ մշակույթի, ոչ մարդկային կյանքի, սոցիալական ոչ մի բանով առաջ չի գնում, հետընթաց ապրող պետություն է։ Ինքնիրենք իրանց կոչում են ուժային կենտրոն, կայսրություն, բայց նույնիսկ եմ կրկնում, ես չեմ զարմանում, թե բանից պարզվում որ Հայաստանում այս սոցիալական դրությունը բնակչության ավելի լավ է, քան Ռուսաստանում։ Մի հատ վերջին 30 տարվա մեջ վերջին, ասեք ինձ մի հատ ուղղություն գիտության, մշակույթի, արվեստի, կրթության, ուրեմն, չգիտեմ, մարդկությանը մի հատ պիտանի բան, որ տեղի ունեցել Ռուսաստանում։ Ամեն դեպքում վերջին ընտրությունների ժամանակ պարոն Քոչինյան փոքր չէր այն սեգմենտը, որոնց ընտրությունը կանգ է առել հենց կոնկրետ ռուսամետ ուժերի վրա, որոնց մասին նաև անձամբ Վլադիմիր Պուտինն է խոսել։ Սամվել Կարապետյանը իհարկե օրերս ասաց, որ մենք եռագլուխ չենք, 500,000 գլուխ ենք, բայց խոսքը 500,000 մարդու մասին է։ Այո, ճիշտ եք։ Այստեղ մի քանի բան պետք է արձանագրենք։ Առաջինը, որ վերջնահաշվարկով Հայաստանում 500,000 մարդ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև ընտրել է Ռուսաստանը։ Այդքան կատեգորիկ։ Այո։ Վերջնարդյունքում այդպես է ստացվում։ Այդ 500,000 մարդկանցից տարբեր մարդիկ կարան ունենան տարբեր նպատակներ, տարբեր շարժառիթներ, տարբեր դրդապատճառներ։ Մի մասը կարա ատի Նիկոլ Փաշինյանին եւ դրա համար ընտրի ցանկացած այլ մեկին։ Մի մասը կարա համարի, որ ուրեմն Ռուսաստանի այլընտրանքը Թուրքիան է եւ դրա համար գնա ընտրի Ռուսաստանը։ Այդ ամեն ինչը իրենց կարան լինել իրենց շարժառիթները, իրենց ինքնախապեյությունը, իրենց սեփական օրինակ կաշառքը վերցնելը արդարացնելու փորձերը, հա, ամենատարբեր բաներ է կարողանում, բայց վերջնարդյունքում 500,000 մարդ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև ընտրել է Ռուսաստանը։ 500,000 մարդ
պետության եւ չպետության միջև ընտրելա չպետությունը։ Գնացել անդրադառնաց եւ ասել ես չեմ ուզում որպեսզի այստեղ լինի պետություն, որովհետեւ ես մտածում եմ որ եթե լինի պետություն դա լինելա Թուրքիայի ազդեցության տակ, որովհետեւ ես մտածում եմ որ ավելի լավ է ուրեմն ով ուզում է թեկուզ ռուսները լինեն, բայց չլինի Նիկոլ Փաշինյանը եւ այլն, կապ չունի, նույնպես եմ ասում, ինչի են իրանք այդպես ասել, դա երկրորդ հարցն է, բայց առաջինը մենք ձեր հետ պետք է արձանագրենք, որ ի վերջո Հայաստանում 500,000 մարդ ընտրելա չպետությունը եւ ընտրելա Ռուսաստանը։ Սա այդ 500,000 մարդու խնդիրը չի։ Սա մեր խնդիրն է, որովհետեւ սա նշանակում է, ընդ որում այդ 500,000 մարդու մեջ բավականին էական թիվ են կազմում երիտասարդությունը, սա է ամենամտահոգիչը։ Ըստ էության հատկապես ես դա նկատում եմ Ռոբերտ Քոչյանի պարագայում, իր ձայների մի ստվար զանգվածը երիտասարդությունն է։ Սա նշանակում է, որ մեր ամբողջ կրթական համակարգը տապալվել է։ Սա նշանակում է, որ բուհերում ուրեմն այդ հասարակագիտության ժամերին փոխանակ այդ դասընթացները տեղի ունեն եւ այդ համապատասխան կրթությունը տեղի ունեն, տեղի ունեցել ինտելեկտուալ մանկապղծություն։ Տեղի ունեցել այն, որ մի ամբողջ սերունդ պղծվել է ու դառել է ունակ ընտրելու Ռոբերտ Քոչարյանին, հասկանում եք։ Սա նշանակում է, որ մենք դեռ ունենք լրջագույն խնդիրներ այս երկրում։ Եթե Հայաստանում երիտասարդները ընտրում են Ռոբերտ Քոչարյան, նշանակում է մենք ամբողջ կրթական համակարգը պետք է քանդենք զրոյից հավաքենք։